արդյոք դուք եք միավորվել թե համախոհ եք, համագիր եք? Ես եւ համախոհ եմ, եւ համագիր եմ, եւ կողմնակից եմ համախմբման, ընդհանրապես հասարակության լավ նպատակների շուրջ։ Եվ այսօր ինձ հետ է Մարիան, ամենափոքրիկը, որի համար ես մեր նոր սերնդի համար մենք պիտի անենք ամեն ինչ։ Իսկ ժառանգության դեպքում խնդիրներ չեն առաջանա հիմա ձեր ներկայությունը այստեղ։ Չէ, ինչու պիտի առաջանա, ես 2 տարի առաջ հեռացա բոլորին հայտնի պատճառներով, հիմա ես աշխատում եմ Հայկական 3-րդ հեռուստաընկերությունում, Խոսքի ուժը հաղորդաշարն եմ վարում, և աշխատում եմ արդեն այս ասպարեզում լինել օգտակար, բարձրացնել։ Ոչ, կուսակցության մեջ չեմ, և կարծում եմ, որ հրապարակախոսը, վերլուծաբանը իր ասպարեզում կարող են օգտակար լինել։ Իսկ դուք միավորման անդամ եք, կամ որևիցե միության անդամ եք ներկա? Ես ինքս, դե գիտեք, միշտ քաղաքացիական նախաձեռնությունների մեջ եմ եղել, հասարակական կազմակերպությունների ղեկավար եմ եղել, այնպես որ սա իմ ոլորտն է, և ընդհանրապես հասարակական կազմակերպությունների կապը քաղաքական կուսակցությունների հետ ես տեսնում եմ այսպես. յուրաքանչյուր հասարակական կազմակերպություն ունի իր ծրագիրը, և երբ այդ ծրագիրը համապատասխանում է տվյալ կուսակցության ծրագրին, և այդ կուսակցությունը ասում է, որ երբ ինքը գա իշխանություն այդ ծրագրերը կիրականացնի, այդտեղ կա այն եզրը, որտեղ կարող են համագործակցել հասարակական կազմակերպություններն ու քաղաքական կուսակցությունները։ Իսկ ընդհանրապես, իհարկե, հասարակական կազմակերպությունները պիտի պահպանեն իրենց անկախությունը։ Այսինքն, երբ ասում են, որ հասարակական կազմակերպությունները չպիտի քաղաքականացվեն, դա վերաբերում է միայն ընտրություններին։ Իսկ ընդհանրապես, հասարակական կազմակերպությունների ծրագրերը և քաղաքական կուսակցությունների ծրագրերը շատ հաճախ համընկնում են, որովհետև այն նախաձեռնությունները, որ ունեն հասարակական կազմակերպությունները, դա իրենք կարող են իրականացնել քաղաքական կուսակցությունների միջոցով։ Եվ տվյալ դեպքում օրինաց երկիրը կարող է լինել այն կուսակցությունը, որը այս ծրագրերի քաղաքական իրականացնողը լինի։ Իսկ ինչ եք կարծում, խորհրդանական կամ արտախորհրդանական կուսակցությունները կմիանան ու եկին, քանի որ Արթուր Բաղդասարյանը հայտարարել է կոնսուլտացիաներ է սկսելու այդ կուսակցությունների հետ։ Ընդհանրապես ես կողմնակից եմ կուսակցությունների միավորման։ Ընդհանրապես ես կողմնակից եմ ընդդիմություն և իշխանություն տարանջատման, և հստակ, և որքան այդ սահմանը հստակ լինի, որքան ընդդիմադիր կուսակցությունները միավորված լինեն և միասնաբար հանդես գան, և այնքան, որքան որ իրենք լինեն վերահսկող կողմ իշխանությանը, այնքան դա հասարակության և մեր երկրի շահն է։ Ժողովուրդը ոյեկի հետևից կգնաս ձեզ։ Գիտեք ինչ, այստեղ հետևից գնալու հարցը պետք է այլ կերպ նայել։ Եթե ոյեկ կուսակցությունը ներկայացնում է այն շահերը, որ ժողովրդի սրտից է բխում, իսկ այսօր դա և սոցիալական խնդիրներն են, և աշխատատեղերի ստեղծումը, և փոքր և միջին բիզնեսի աջակցումը, և հանքարդյունաբերության խնդիրը, որ մենք պիտի այսօր մեծ փոփոխություններ իրականացնենք, և հարկային քաղաքականության մեջ մեծ փոփոխություններ, եթե ՕԵԿ-ը հիմնավորված ներկայացնում է այդ փոփոխությունների ճանապարհը, ուրեմն պիտի հասարակությունը վստահի։ Իսկ Տիկին Հակոբյան, չէ՞ կարծում, որ 2008 թվականից այս կողմ ժողովրդի մեջ ոչ միայն վստահություն չկա, այլև կարծում եմ, կարծում եմ, և հասարակությունը տեղ ունի վստահությունը կորցնելու, բայց դա ամենավատ բանն է, երբեք չպետք է կորցնենք մեր վստահությունը և հավատը, որովհետև շատ բարդ է քաղաքական դաշտը, և շատ դժվար է անսխալ գործելը։ Պարզապես այստեղ հասարակությունը և ժողովուրդը նույնպես մեծ գործ ունի անելու, և թե ինչպես իրենց կդրսևորեն քաղաքական գործիչները, դա նաև մեզնից է կախված։ Իսկ ձեր կարծիքով մի այսպիսի հարց է, հարցը թող շատ կոպիտ չհնչի, բայց հաշվի առնելով ԲՀԿ առաջնորդի նաև այս քայլը, ոնց որ հիասթափեցրեցին, հա, երկուսը Արթուր Բաղդասարյանն է, Գագիկ Ծառուկյանն է, տարբերվում նրանք իրարից։ Շատ մեծ տարբերություն կա։ Գագիկ Ծառուկյանը ի սկզբանե ներկայացնում է մեծ բիզնեսի շահերը, մենք գիտենք, որ մեծ բիզնեսը Հայաստանում գործում է ոչ արդար դաշտում, ստվերային դաշտում, այսինքն անկախ անունից ցանկացած մեծ բիզնեսի ներկայացուցիչ նա չի կարող լինել մեծ քաղաքականության մեջ։
չի կարող։ Բիզնեսներ։ Ունի բիզնեսներ, բայց նա մեծ բիզնեսի ներկայացուցիչ չի, մենք գիտենք։ Նա քաղաքական պետական գործիչ։ Այսինքն տարբերությունը դա է։ Տարբերությունը շատ մեծ է եւ անձնական տարբերությունները շատ են։ Հիմա չեմ ուզում ես դա քննարկել, բայց որպես քաղաքական գործիչներ Արթուր Բաղդասարյանը սկսել է քաղաքականությամբ եւ պետական գործիչ է։ Իսկ Գագիկ Զարուկյանի իմիջը նա մեծ բիզնեսի ներկայացուցիչ է եւ սխալը մեր պետական համակարգն էր, որ հնարավորություն է տալիս, որպեսզի մեծ բիզնեսի ներկայացուցիչները զբաղվեն քաղաքականությամբ, դա հենց մաֆիոս կառույցի հատկանիշ է։